Սանահին Սարհարթուն վաղուց արդեն հարմարվել են փողոցում մարդկանց ու մեքենաների հոսքի մեջ նաև անասունների ներկայությանը։ Նրանք այստեղ սնվում են, զբոսնում ու հոգում բնական կարիքները։ Տհաճ է, բայց փաստ։ Ալավերդու քաղաքապետի խոսքով գրեթե անհնար է թափառող անասունների տերերին գտնելը, առավել ևս այդ փաստը հաստատելը։ Ամենամեծ խնդիրը տիրոջ հայտնաբերելն է։ Տերը կողքին է լինի մի 20 մետր վրա, երբեք չի ասին նա, դու էլ չես կարող հաստատես որ իրանա։ Այլ բանա, որ արդեն այնտեղ տեղացի մարդ լինի եւ այլը հուշի, ասենք կամ ինքան միջապես քշելուց լինի, բռնես փաստի վրա եւ այլ։ Քաղաքապետարանի լիազորությունները այս հարցում սահմանափակվում են միայն թափառող անասունների տերերի հայտնաբերմամբ եւ վարչատուգանային հանձնաժողովին ներկայացնելով, սակայն փաստն այն է, որ անգամ նշանակված տուգանքը նրանց չի վախեցնում։ Ոչ մեկն էլ այսօր հաճույք չի ստանում տուգանվելուց։ Միգուցե հենց այդ տուգանքը նպաստելա, որ ինքը մի քիչ ավելի ճիշտ վարվեցողության կանոններից օգտվի, բայց քանի տնտեսություն կա Սանահին, հաստատ բոլորին չենք տուգանել, ու համատարած չես էլ կարա տուգանես, ենթադրելով, որ մեկն է, դու ես հնարավորակու անասուն էլ մի անգամ հայտնվել այդ թաղամասում։ Օրինակ դրա համար մի հատ պահակա պետք է, որ այդ կովերը ում դուռը գնան նրանա կլնի։ Շատ կան կովեր Սանահին գյուղից, խոզերա, կովերա, անընդհատ ստեղի նշերնա, այն այ գալիս են, հա։ Խանգարում, ավոն չի խանգարում։ Ինչ հարած գյուղում ենք, կարելի ասել էս էլ է գյուղ էլի մեզ համար։ Դե ցավը տանեմ, ես չգիտեմ ում ներումը չեն, մարդիկ են էլի, կան մարդիկ պահում են, բայց չես կարա գիտեն ասում նա ինչ ա էլի, պտի տիրոշը գտնեք դեռ նասի։ Հաճախ ենք հանդիպում իհարկե, դե փողոցում մանեք այդպես են, միշտեր կա թափառող անասուն դաս։ Հա, որ կեղտոտ մեմ մայթերը բանը, հա, կեղտոտ մեմ, բայց ինչ կարամ անեմ, դա իմ ձերս է կողքով չէ էլի, դրա համար ղեկավար մարմիններ կան, թե քո սովետի նախագահը, թե քաղաքապետը, թե միլպետավորը, բանը կանարկել են։ Շատ հանգիստ գալի է միլիցիայի աշխատակիցները, որ մանան գալի, ամենքի չէ կարի մամ, թե դա ում ամրասունն է, ու տուղա նշանակեն, արդեն կվերանա այդ թափարելու, նա գորի դիմանա, որ մեզ տուգանքա վճարել դրա համար, այդ բա չի թող անասունը։ Պատահել է ճանապարհում, մարդիկ կանելեն ու ճանապարհ տվել էլի կողերին, որ հանկարծ թակը չեն գնի։ Ձիանել են գալի, ձիերը մանավանդ, խոզերը այդ ամի կերպ վերացավ, շենքերի հայաթները մը պտատվելիս այդ խոզերը գնացին, իսկ հնի կողերի հարցնա, ձիերի հարցնա, լավ այս չկա։ Այս հարցն անտեսել չի կարելի, բայց միայնակ լուծում տալն էլ անհնար է, ասում է քաղաքապետը։ Հարկավոր է նաև կողմնակի աջակցություն անասնատերերի հայտնաբերման հարցում, իսկ բողոքողներից շատերը պարզապես հրաժարվում են նշել անասնատերերի անունները և միայն բողոքում են։ Քաղաքապետը հարցի լուծման իր տարբերակներն ունի։ Հիմա այլ երկրների փորձից որ են քարքելում, հա, այդ շներին առանց տիրոջ ուղեկցության ընդհանուր այդպես հանրային վայրերում հայտնվելը, ինչ են արել, չի պավորել են մաշկի տակ, որտեղ այդ շան տիրոջ բոլոր տվյալները գրանցած է, ով է, որտեղ ապրում եւ այլ եւ այլ։ Եվ եթե շունը հայտնվում է փողոցում առանց տիրոջ, շատ արագ դրանով մի հատ այն սարքանց ենք ասնում, ամբողջ կենսագրությունը բերում ա, ունայնա տերն էլ չի էլ կարա հրաժարվի, հայտնաբերված արդեն տուգանված։ Հիմա մենակ էտ ամնում, որպեսի ամեն կովի հետևից չվազես։ Էմմա Պետրոսյան, Գևորգ Քոչինյան, Լուրեր։